Սիրելի եղբայրներ եւ քույրեր, Փառք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին այս մեծ հրաշալի օրվա համար։ Քրիստոս ծնվեց եւ հայտնվեցավ ձեզի մեզի մեծ ավետիս։ Շարունակելով միասին ընթերցել այս հրաշալի նյութը մեր Տիրոջ եւ Փրկչի Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան մասին, այսօր կարդալու ենք Եսայա մարգարության 9-րդ գլխի 6-րդ համարը։ Քանզի մեզ համար մի մանուկ ծնվեց, մեզ մի որդի տրվեց, և իշխանությունը նրա ուսերի վրա է լինելու, և նրա անունը կոչվելու է Սքանչելի Խորհրդական, Հզոր Աստված, Հավիտենական Հայր, Խաղաղության Իշխան։ Եկեք այսօր կանգ առնենք միայն Սքանչելի Խորհրդականի վրա։ Մեզի մի մանուկ է ծնվելու, սովորական մանուկ չի ծնվելու, մեկը, որը իշխանություն ունի, և իրապես, երբ որ նա սովորեցնում էր, բոլոր ժողովուրդը նկատում էին, որ նա չի սովորեցնում ինչպես դպիրները, նա սովորեցնում է որպես իշխանություն ունեցող մեկը։ Եկավ նա, որը Սքանչելի Խորհրդական է։ Այո, եկավ նա, որի շուրթերից թափվում էր իմաստությունը, որի խոսքը ուներ զորություն, որի խոսքը այսօր էլ հասնում է մարդուն և փոխում է մարդուն, որի խոսքը ամեն մի խոսքը մարգարետներ են, ամենաթանկ թանկարժեք քարերից ավելի թանկ են, որովհետև Սքանչելի Խորհրդականը այդ խոսքերը կփոխանցի մեզ։ Եթե ուզում ենք իմանանք, թե ինչպես վարվենք կյանքի այս կամ այն հարցերի շուրջը, անպայման պիտի դիմենք Սքանչելի Խորհրդականին, Հիսուս Քրիստոսին, որը ծնվեց և եկավ, որպեսզի մեզի սովորեցնի, թե ինչպես մենք պիտի ապրենք այս երկրի վրա, որպեսզի մեզի դնի ճշմարիտ ճանապարհի վրա, որպեսզի մեզ լեցնի իր սուրբ երկնային վերին իմաստությունով, որի համար իրեն Փառք ու Պատիվ, Հավիտյանս Հավիտենից, ամեն։